Փարիլույս սիրելի հավատագից քույրեր եղբայրներ, այս տերունական առավոտուն ողջունենք ձեզ մեր Փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով, միշտ մաղթելով եւ փափակելով, որ այս պաշտամունքը մեզ ամեն մեկուն հոգևոր պետքին հաղորդ պաշտամունք մլա։ Աստվածաշունչեն պիտի գարտամ 19-րդ Սաղմոսեն Երկինք Աստծո փառքը գբատմե ու երկնքի հաստատությունը անոր ցերկերուն կորձերը գծցնե օրորին գհայտնե խոսքը ու քիշերին գծցնե քիդությունը չգա զրույց ու չգան խոսքեր անոնց ցայնը չլսվիր բայց ամեն երգիր ելավ անոնց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը անոնց խոսքը անոնց մեջ արևին համար վրամ մգանքնեց ու անիգա իր արաքաստեն ելած փեսայի բես է հզոր մարդուվես իր ջամփան վազելով գուրախանա անոր ելքը երկնքի ծայրեն է ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը եւ անոր դակուտենեն փամը չծածկվիր դեր օրդներ խոսքին ընթերցումը շարունակենք պաշտամունքի ընթացքը հոդնգայս Քրիստոսի մեջ շարագանը երկելով Փառավորված Աստված մեր Տերը եւ մեր Թագավորը այս տերունական սուրբ օրվա մեջ գմոդենան քուքահուտ եւ գուզենք քեզ բաշտել հոգիով եւ ճշմարտությամբ եկած ենք որոքվելու եկած ենք նորոգվելու եկած ենք քու ներգայությանդ աշխարհի բոլոր հոգերեն հերանալու եկած ենք որբեսի վայելենք մեր սիրելի հոր ներգայությունը փառքուդանք որ այս առավոտուն անգամ եւս մեզի կյանք շնորելով այս բադեհությունը ընձայեցիր ուզենք երգրբակել քեզի ով դեր որտեվ թուն քու սիրովդ անհուն եւ անսահման ես քու կտությունդ անչափելի է քու երգայմդությունդ մարդկային ուղեղը չգրնալ հասկանալ շնորհակալ ենք
Շնորհակալ ենք, որ մեզի համբերեցիր եւ դագավին կհամբերես։ Եվ մեր մեղքերուն չես նայիր, այլ կտեսնես, որ քու որդվույթ Հիսուս Քրիստոսի արյան դակ բոլորս ալ մաքուր ենք եւ գադարյալ։ Քեզի կվստահենք ով դեր այս անորոշություններում մեջ, երբ աշխարհ, երկիրներ, ազգեր, ընտանիքներ, անհատներ, դակն ու վրա վիճակներ ունին։ Միայն թուն գրնաս հանդարտեցնել, միայն թուն գրնաս քու խաղաղությունովդ այցելել, միայն թուն գրնաս անգարելին գարելինել։ Եվ գադարյալ հավատքով եւ վստահությամբ գմոդենանք քեզի, գիտակցելով, որ ինչ որ խնդրենք մեր հորմեն, իր գամքին համաձայն բիդստանանք։ Ուստի շնորհե, որ ամեն մեկս քու գամքդ փնդրող եւ քու գամքդ գադարող ծարաներ եւ աղախինները լանք։ Քեզի կհանձնվենք այս տերունական առավոտուն եւ մեր բոլոր բազմաթիվ նյութերը քեզի կբերենք եւ կխնդրենք, որ մեզի թեթևությամբ արձակես, ըլանք ազատ հոգերը, փերները, կիգդագից ըլանք, որ մեր Աստվածը, մեր փերները գրող Աստված է, սիրահոժար կգրե։ Դեր գաղութենք ով դեր, որ այս երկրի նախագահին քու իմաստությամբ կառավարես, բոլոր կառավարիչներուն համար, բոլոր pedagogan իշխանություններուն համար գաղութենք եւ գաղութենք, որ այս խառնաշփոթ վիճակները մեզի խաղաղությամբ ապը հասցնես։ Գիտենք, որ միայն քուքովդ կարելի է այդ, անոր համար է, որ քեզ գտիմենք։ Գաղութենք ընտանիքներու համար, որոնք դժվարություններու մեջ են, անհատներու համար, որոնք վարակված են եւ կամ դարբեր նեղություններ եւ գարոդություններ ունեն։ Այդ բոլորը կբերենք քեզի, գիտակցելով, որ թուն ճիշտ ժամանակին, ճիշտ կերպով կպատասխանես։ Ուստի հիմա այս պաշտամունքի ընթացքը քեզի կանցնենք, խնդրելով, որ նվակ աղոտ երկեցողություն, խոսքիտ մատակարարությունը թող ամեն բան վերին նպատակներուն ծառայե, քեզի փառք բերե, եւ մենք միշտ սորվենք խոնարհության, անփարունակության ճամփան քալել, որովհետեւ այդ է քեզի հաճելի։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունենք, կխնդրենք մեր դեղը մեռնող, մեր փրկին Հիսուս Քրիստոսի բադվական անունով, որուն վայել է փառք, պատիվ, իշխանություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Սիրելիներ, կշարունակենք ոտքի մնալ եւ մեր առաջին երգը պիտի լա 357-րդ երգը, որ մեյդ Ջորջ եղբայր Շուշանյան աղոթքով պիտի առաջնորդե մեզ։ 357-ը Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես Տեր։ There the beach beer,
ով փարավորյալ Աբա հայր օրհնյալ եք ու սուրբ անունդ ով դեր տունես մեր դերը եւ թագավորը տունես մեր հայրը եւ Աստվածը առանց քեզի հույս չկա առանց քեզի գանք չկա ով դեր օրհնյալ եք ու ստեղծագործությունդ as skancheli Aravodian ով դեր Aravodian լույսը տեսանք եւ քու skancheli ստեղծագործությունդ կվայելենք ով դեր գուքանք եկեղեցին գխոնարի քու ոտքերու դարչևը ով դեր Կուտակավորությանդ մեջը մաս կազմելով ով դեր գփերենք ամեն ասկ, ամեն անց, ամեն ժողովուրդ եւ ամեն անաբաշխար անձեր ով դեր մեր ընտանիքները, մեր բարեկամները, մեր կորձերը ամենը քու ոտքերու դարչևը դրածենք եւ գիտեմ որ ամեն ինչին լավակունը գուդաս եւ քու օրհնություններդ կվայելենք ով դեր Աղոթենք աս քալիք շապատները, օրերը ով դեր, աս խորտ ու փորձ ճամփաներու մեջ են, որ բիդանցնենք, գիտենք, որ դու ամեն ինչին լավակունը դված ես, դու օրհնե մեր պրեզիդենտին ով դեր, չար հոգիները իրեն 4 կողմերը գզարնեն, դու ինքը կործած է եւ քու парքիտ մեջը եւ օրհնե եւ խաղաղությունը իրեն վրա մի բացեցներ օրհնե այսօրվա պատկամը որ բիդարնենք այդ խոսքերը որ պիտի գերագրվին կործածեն քու տաշտիտ եւ парքիտ մեջը ով դեր եւ գխնդրեմ քու սուրբ թանկագին անունովը դեր դերած թակավոր թակավորած հայր որդի եւ սուրբ հոգի անով գխնդրեմ ամեն Գրդանք նստիլ հիմա պաշտամունքի այդ Քեղեցիկ բաժինն է, որ սիրով դերոջը պիտի դանք, դերոջը պիտի դանք իր դվածեն, դերոջը պիտի դանք հավատարմությամբ և պիտի դանք գաննավորապես, այդպես է մեր բաժինը որպես հավատացյալներ, ուստի ամեն մեկ հավատացյալ քույր եղբայր դերորդ չարջև իր սիրտը թող քննե և դերոջը մոդենա, դերոջը բաժինը դա, հավատարմապար, սիրով, ուրախությամբ, ծնծությամբ, որտև դերոջը խոսքը գսե ավելի լավ է դալը քան առնելը և մինչ մեր սիրելի հուրին գնվակ է այդ սիրո բադասխանությունը, բարդագանությունը, ուր որենք գրնանք կադարել, եթե միջոցը չունինք, գրնանք ուղագի abcgiving.org-ով ուղագի այդ մեր դասանորդները, նվերները եկեղեցի հասցնել կանխահայտ շնորհակալություն։ Մեր հաջորդ երկը բիդլա 101-րդ երկը ով Հիսուս միասին, թուն ես դեր բաժինս հավիդյան, բարեկամ աշխարեն սին, մինչև վերջ իմ բանցղտության, քալեմ քեզ հետ միասին, 101-րդ երկը, ուր որես ցայնդ փարսացուր և միասին դերը բաշտենք։ Դեր բաժին հավիդյան, բարեկամ աշխարեն սին, մինչև վերջ իմ բանցղտության, քալեմ քեզ հետ միասին, ով Հիսուս միասին, ով Հիսուս միասին,
մեր ասիգա շատ ըսկանչելի ուխտ մնե, որ ամեն մեկ հավատացյալ գրնա անել, թե գխոստանա մինչև վերջը դերոջը հետ կալել, դերոջը հետ միասին լալ, անգե քեղեցիկ ըսպոփանք, անգե քեղեցիկ գաստուրում չի գրնարըլա, և գաղոթեմ, որ դերոջը ներգայությունը մեզ մե ամեն մեկուն գյանքի մեջ ըսկալի լա և գարենանք վայլել և ինչու չէ այդ ներգայությունը նաև ուրիշներույալ վարագենք, դերը կաչալեր է զորացնե ամեն մեկս։ Մի քանի զանցումներ գանգուզենք ծեր ուշարության հանցնել, անշուշտ ուրախ ենք, որ մեզի գմիանակ կկաչալերենք և գաղոթենք ծեզի համար, դերգամի այսօր երեգոյան մեր եկեղեցվո պագին մեջ ժամը 6:30 միասին պիտի հավաքվենք, քիչ մը իրար մե հերու թիմակներով, բայց պիտի հավաքվենք և իրար դեսնելով պիտի կաչալերվենք։ Ուրիշտի գրավիրեմ, որ 6:30 քիչ մը առաջ հոսլակ, որբեսի նվակով, երգով, աղոթքով և գարչ խորհրդածությունով միասին դերը բաշտենք դերոջը ներգայությունը վայլենք։ Նաև գուզեմ հիշեցնել, թե երեքշաբթի երեգոյան ժամը 8-ին Հովանն ու Ավետարանի սերդողությունը կշարունակենք, 8-րդ գլխու վերջավորության հասածենք և ուղղակի եթերով և որ միանակ կրնակ ամիջապես այդ սերդողության միանալ և միասին կսերդենք Տերոջը խոսքը, հուսամ օգտակար կլա այդ, նաև բոլոր քույրերը, դիգիններ, աղջիկներ հրավիրված են ուրբաթ առավոտ 10:30-ին, որբեսի իրենց հատուկ սերդողություն ունենան մեր ընկերային սրահեններ։ Նաև գուզեմ հիշեցնել, որ թե Facebook-ի վրա և թե դարբեր ծրագիրներ, որ կան, մենք կրնանք և ունենք մեր պատգամները, մեր սերդողությունները, կրնանք անոնց հետևիլ, կրնանք անոնց մե օրտնվիլ և նաև ծեր անձնական սերդողություններուն համար կրնանք կործածել անոնք, կկաչալերենք, որբեսի ինչ որ եկեղեցին գտնե online դարբեր ծրագիրներով, թե պատգամներ և թե սերդողություններ, հոգևոր աճման, հոգևոր գենսունակության սադարման համար այդ բոլոր միջոցները կործածեք և դերը օրտնե բոլորըդ արադաբես։ Այս առավոտ Աստծո փառք կուտանք, որ հովիվը ունենք մեզի հետ, հովիվը, որ դարիներ առաջ միասին թասնգերներ եղած ենք Բեյրութի աստվածապանական ջեմարանեն ներս։ Ան 43 տարիները իվեր դերոջը թաշտի մեջ ծարայած է, ընդհանրապես մերձավոր արևելքի մեջ գսեն, որ այն հովիվը, որ Քեսաբի և կամ Քեսաբի ամիջական շրջաններու մեջ չէ ծարայած, այդ հովիվը հաճող օրտնություն բերող հովիվ չի գրնար ըլլալ։ Ուրեմն վերաբադվելի Սողոմոն Քիլաղբյան իր ծարայությունը սկսած է Քեսաբի մեջ և դարիներ առաջ ես ալ 6 ամիս Քեսաբի փեմին և ժողովրդին ծարայած եմ, ապա անիգա ծարայած է Հալեբի մեջ երկար դարիներ և իր երրորդ հանգրվանը ծարայության Բեյրութ եղած է և հիմա հանգստյան գոչված Ամերիկա փոխադրված է և մեծապես ուրախ ենք իր պատրաստակամությամբ, որ գուզե դերոջը ծարայել և մեր հրավերը ընդունեց և հիմա կհրավիրենք վերաբադվելի Սողոմոն Քիլաղբյան, որ դերոջը պատգամը մեզի փոխանցե։ Հրամեցեք պատվելի։
Աստծո փառքուդամ եւ շնորհակալություն գայտնեմ եկեղեցին հովին եւ բադասխանատուներուն, որոնք ինձի արիթը բարգեւեցին այսօր այս եկեղեցին պեմեն դերոջը խոսքը ընթերցելու եւ անոր պատկամը բաժնեկցելու։ Աստծո խոսքեն պիտի գարտամ Հովհաննու ավետարանեն 14-րդ գլուխեն, Հովհաննու 14-րդ գլուխ 16-րդ համարեն սկսյալ։ Հովհաննու 14-րդ գլուխ 16-րդ համարեն սկսյալ։ Ես ալ հորը պիտի աղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ մը պիտի դա ցեզի, որբեսի հավիդյան ցեզի հետ բնագի։ Ճշմարտության հոգին, որ այս աշխարհը չի գրնար ընդունիլ, վասնզի չի տեսներ զանիգա ու չի ճանչնար զանիգա, բայց դուք գճանչնակ զանիգա, վասնզի ցերքով գպնագի եւ ցեր մեջ պիտի ելա։ Ցեզ որ չեմ թողուր, գուկամ ցեզի։ Քիչ մը ադենեն, ալ աշխարհ զիս պիտի չտեսնե, բայց դուք պիտի տեսնեք զիս։ Վասնզի կենտանի եմ ու դուք կենտանի պիտի ըլլաք։ Այն օրը պիտի գիտնաք, թե ես իմ հորս մեջն եմ, եւ դուք իմ մեջս, ես ալ ձեր մեջը։ Անոր իմ բադվերներս գպրնե ու գբահե զանոնք, անիգա է զիս սիրողը, եւ անոր զիս կսիրե, իմ հոր մեզ պիտի սիրվի, ու ես զանիգա պիտի սիրեմ, եւ ինքս անոր պիտի հայտնեմ։ Ըսավ անոր հուտա, դեր, ինչպես կլա, որ տուն ինքզինքդ մեզի պիտի հայտնես եւ ոչ թե աշխարհի։ Հիսուս պատասխան տվավ ու ըսավ անոր. Եթե մեկը զիս սիրե, իմ խոսքս պիտի բահե, ու իմ հայրս զանիգա պիտի սիրե, եւ անոր պիտի կանք ու անոր քով օթևան պիտի անենք։ Անոր զիս չի սիրեր, իմ խոսքերս չի բահեր։ Այն խոսքը, որ գլսեք, իմս չէ, հաբա հորս, որ զիս ղրգեց։ Այս բաները ցեզի խոսեցա, քանի որ ձեր քովն եմ, բայց մխիթարիչը Սուրբ Հոգին, որ հայրս իմ անունովս պիտի ղրգե, անիգա ցեզի բոլորը պիտի սորվեցնե, եւ ինչ որ ցեզի ըսի, մտքերնիդ պիտի բերե։ Խաղաղություն գթողում ցեզի, իմ խաղաղությունս գուդամ ցեզի, ոչ թե ինչպես աշխարհս գուդա, ես ցեզի գուդամ, սրդերնիդ չխրովի ու չվախնա։ Լսեցիք, որ ես ըսի ցեզի թե գերտամ ու ցեզի գուկամ, եթե զիս սիրեիք, պիտի ուրախանայիք, որ ես հորը քով գերտամ, վասնզիմ հայրս ինձ մեծ է։ Եվ հիմա դեր չեղած ըսի ցեզի, որբեսի երբ ըլլա հավատաք։ Ալ ցեզի հետ շատ պիտի չխոսիմ, վասնզի այս աշխարհին իշխանը գուկա եւ իմ վրաս բամը չունի։ Միայն թե աշխարհ գիտնա, որ ես հայրը գսիրեմ, ու ինչպես հայրը ինձի պատվիրեց, այնպես կնեմ։ Ելեք ասկե երտանք։ Դերորդն է իր Սուրբ Խոսքին ընթերցումը մեր հոգևոր շինության համար։ Խաղաղությունը շատ ծանոթ բառ է մեզի։ Անիգա բառ է, որ միշտ գլսենք, եւ բառ է, որ կնկարագրե այնպիսի կողունակության եւ հանգիստի զգացումը, որ մեր մեջ են շատ քիչեր ունին ամեն օր։ Սակայն այսպես լալով մեկտեղ, որպես հավատացյալներ, բոլորս ալ գանչված ենք անոր մեջ քալելու ամեն օր, հագարակ մեր շուրջը դիրող աննպաստ պայմաններուն։ Խաղաղություն կնշանակե,
միտքը զերծ բահել մդահոգութեն է, ծանցրույթ է, խրովք է և շփոթ է։ Հանդարտ, բայցար և զվարթ իրավիճակի մեջ ըլլալ կնշանակե։ Մեր մեջ են քանիներ անցյալ շաբթվան ընթացքին նույնանման խաղաղություն վայելեցին իրենց կյանքերուն մեջ։ Դեր Հիսուսի մեզի դված բարգևներեն մեկն է խաղաղությունը, սիրելիներ։ Ան իր աշակերտներուն ըսավ խաղաղություն գթողում ցեզի, իմ խաղաղությունս գուդամ ցեզի, ոչ թե ինչպես աշխարհս գուդա, ես գուդամ ցեզի։ Սրդերնիդ չխրովի ու չվախնա։ Հետևաբար, եթե դուն և ես Դեր Հիսուսի ճշմարիտ հետևորդներ ենք, անոր դված խաղաղությունը ունենալու ենք մեր կյանքերուն մեջ։ Ինչ կնշանակե Դեր Հիսուսի դված խաղաղությունը ունենալ։ Կնշանակե մեր կյանքը ապրիլ առանց մտադանչության, առանց հոգի, վախի և ջնշումի։ Հոգ ընելը մեծակույն բաժարն է մեր խաղաղությունը գործընծնելուն։ Հոգ ընելը գհերացնե մեզ Դեր Հիսուս Քրիստոսե և գտնե մեզ աշխարհի դաղդուկներուն մեջ։ Ինչու հոգ կնենք, երբ մեր Դեր Հիսուս Քրիստոս մեզի գբադվիրե ըսելով հոգ մի ընեք։ Մեր հոգ ընելը մեզ գզեդեղե կյանքի փուշերուն մեջ։ Ինչ է գաղտնիքը խաղաղության ջամփուն մեջ քալելու։ Մի արդոներ, որ հոգը իշխե քուվրատ։ Գգարտանք Մատթեոս 10-րդ գլխուն մեջ, փուշերուն մեջ ցանվածը այն է, որ երբ գլսե խոսքը, աշխարհիս սպաղմունքը, ուրիշ թարգմանության մեջ կսե աշխարհիս հոգը և հարստության խաբեությունը խոսքը գխեղտեն ու գլա ամբդուխ։ Երբ հոգն ենք, կյանքի բեռները մեր ուսերուն վրա բերծած կլանք և ոչ թե Աստուծո ուսերուն վրա։ Գիտեմ, որ մեր բեռները Աստուծո հանձներուն մասին խոսիլը ավելի դյուրին է, քան թե այդ մեկը գործնականի վերածելը։ Մեկ բան գիտնալու ենք, թե Աստված մեզ մե անգարելին չի բահանջեր ոչ մեկ ադեն։ Բոլորս ալ գանչված են քալելու խաղաղության ջամփուն մեջ։ Մեր մեջ են կանիներ գիտեն, որ խաղաղություն ունենալ և խաղաղության ջամփուն մեջ քալել նույն բաները չեն։ Ինչպես օթո ունենալը և օթոյով դեղեդեղ երթալը նույն բանը չեն։ Համագարկիչ ունենալը և համագարկիչ գործածելը նույն բանը չեն։ Այլ խոսքով, դու կրնաս շատ բաներ ունենալ, սակայն ունեցածդ գործածության չտնել։ Խաղաղություն ունենալը գաբ ունի մեր փրկության վստահությունը ունենալուն հետ։ Իսկ խաղաղության ջամփում մեջ քալելը գաբ ունի
Աստուծո ներգային վրա իշխանություն ունենալուն եւ մեր քայլերը առաջնորդելուն հետ։ Վստահություն ունենալ կնշանակե գիտնալ, որ ես առանցին չեմ եւ իմ կյանքս ծրագիր եւ նպատակ ունի։ Խաղաղության մեջ քալել կնշանակե գիտնալ, թե նույնիսկ երբ ես կարող չեմ կալիք վտանգը տեսնել, Աստված կարող է տեսնել եւ զգուշացնել զիս։ Խաղաղության մեջ քալել կնշանակե գիտնալ, որ Աստված միշտ բարին կգամենա մեզի համար։ Աստուծո խոսքին համաձայն Տեր Հիսուսի մեզի տված խաղաղությունը այնպիսի խաղաղություն մնե, որ ամեն ադեն մեզի հետ գրնա ըլլալ։ Անգբահանչե մեզ մե, որ մենք ստանանք և գործածենք զանիգա, գործնագանի տնենք մեր առօրյային մեջ։ Գարտանք առաջին Պետրոս 3:10 մեջ, վասնզի ան որ գուզե կյանքը սիրել ու բարի օրեր տեսնել, իր լեզուն թող տատրեցնե չարութենե ու իր շրթունքները նենկություն խոսել է։ Թող չարութենե ետ քաշվի ու բարություն ընե, թող խաղաղություն փնտրե և անոր ետևեն երթա։ Այս համարին համաձայն մենք ճանք թափելու ենք, աշխատելու ենք Տեր Հիսուսի իր աշակերտներուն տված խաղաղությունը ստանալ և գործադրության դնել։ Նախ և առաջ մենք որոշելու ենք, թե գուզենք այդ խաղաղությունը ունենալ։ Որչափ շատ գփափակիս այդ խաղաղությունը ունենալ։ Ինչ բան պատրաստ ես ընելու կամ զոհելու այդ խաղաղությունը ունենալու համար։ Այդ ամեն մտքե վեր եղող խաղաղությունը մեմը որ ունենաս, վստահ եմ, որ կարելի պիտի ընես զանիգա բահելու։ Այսպես լալով մեկտեղ երբեմն մենք կընտրենք առանց անոր մեր կյանքերը ապրիլ։ Երկու բաներ ընելու ենք խաղաղության ճամփուն մեջ քալելու համար։ Առաջինը հասկանալու ենք, որ Աստված է մեր կյանքերուն ղեկավարը եւ ոչ թե մենք։ Կգարտանք Արագած 3:5-6 մեջ, քու բոլոր սրտովդ Տերոջը ապավինե եւ քու իմաստությանդ մի վստահիր։ Քու բոլոր ճամփաներուդ մեջ զանիգա ջանցիր, ու անիգա քու շավիղներդ պիտի ուղե։ Կարծեմ այնքան բարձ եւ հստակ խոսքեր են խոսքերը, որ բնավ բացատրության չեն կարոտիր։ Բարձաբես Աստուծո վստահելու ենք, որովհետև ինք է ղեկավարը եւ անիգա մեր քայլերը պիտի ուղե։ Իսկ երկրորդը, եթե Աստված է մեր կյանքերուն ղեկավարը, ուրեմն իր ցուցմունքներուն հետևելու ենք։ Գարտանք Հակոբու 1:22-ի մեջ, խոսքը գադարեցեք, միայն մի լսեք ինքնիդ խաբելով։ Ինչ օգուտ ունի մեզի Աստված որպես մեր կյանքին ղեկավարը ընդունիլը, եթե անոր ցուցմունքներուն պատրաստ չենք հետևելու։ Աստված իր խոսքը տված է մեզի որպես ուղեցույց
մեր կյանքին եւ իր սուրբ հոգին տրած է մեր ներսիտին որպես ուսուցիչ։ Աստված գխոսի մեզի իր խոսքին եւ իր հոգին միջոցով, որչափ ավելի մոդենանք իրեն, այնքան ավելի հստակ գլսենք իր ձայնը։ Մեր մեծակույն դժվարությունը մեր կյանքին ղեկը Աստուծո չհանցնելուն մեջ կգայանա։ Սիրելիներ, մինչև որ այս քայլը չառնենք, չենք կրնար խաղաղության ջամփուն մեջ գալել։ Գարտանք Ղուկաս 12:25-26-ի մեջ ձեզ մե ով գրնա իր հոգ ընելովը հասագին վրա գանկում ավելցնել։ Հաբա եթե ամենափոքր բանին կարող չեք, ուրիշ բաներու համար ինչու հոգ գնեք։ Այս ճշմարտությունը գիտնալով մեկտեղ շատ անգամներ գփորձենք մեր կյանքերուն ղեկը մեր ձեռքերուն մեջ առնել։ Այն վարքյանին, երբ հարցերը սկսին լավ ընթանալ, Աստված մեր ետին գցկենք եւ գմորնանք խնդրելու իր մե, որ մեր շավիղները ուղղե։ Գամալ Աստուծո գտիմենք, երբ շատ մեծ նեղությունը դիմակրավենք։ Գմորնանք, որ Աստված միայն գրնա ազատել մեզ սատանային հարձակումներեն եւ խաղաղության ջամփան առաջնորդել մեզ։ Այսօր համարալ մեր կյանքերը իրեն վստահելու ենք ամեն օր, ամեն ժամ եւ ամեն վարքյան։ Ան ամեն մեկ նեղության համար խոստումը ունի մեզի, ան եւ ամեն հարցի համար լուծում։ Ուստի մեզի կբնա Աստուծո իր դեղը դալ մեր կյանքերուն մեջ։ Որչաբալ դժվարը լա մեզի համար այդպես ընելը։ Աստուծո խաղաղության ջամփան վայելելու արիթը բաց է մեր բոլորիս առջև։ Եվ այդ մեկը մենք կրնանք ընել փարապանության եւ պաշտամունքի մեջ գտնելով մեր խաղաղության ջամփան։ Փարապանության եւ պաշտամունքի մեջ մենք կգտնենք մեր խաղաղության ջամփան։ Աստուծո փառքը հյուսելով եւ իր օրհնությունները հիշելով է, որ հասկանանք, որ անբնավ մեզ չի լքեր եւ առանցին չի ցկեր։ 100-րդ Սաղմոսին մեջ կգարտանք. «Ջանցեք, որ ան է Աստված, անիգա ստեղծեց մեզ, ու ոչ թե մենք անոր ժողովուրդն ենք, մտեք անոր դռները գոհությամբ ու անոր սրահները օրհնությամբ, գոհացեք անգե ու օրհնեցեք անոր անունը»։ Մեր խաղաղության ջամփուն մեջ կալելը առնչված է մեր բոլոր ջամփաներուն մեջ դերը ջանչնալուն եւ անոր եւ մեր ով ըլլալը հիշելուն հետ։ Ինչպես նաեւ իր խոստումներուն հավիտենական ըլլալուն հավատք ընձայելուն հետ։ Երբ այս բոլորը գիտնանք, ընդունենք եւ գադարենք, անպայման Տեր Հիսուսի
իր աշակերտներուն դված խաղաղությունը մենք ալ գունենանք եւ անոր մեջ գկալենք մեր կյանքի բոլոր օրերուն մեջ։ Փառքլա իր սուրբ անվանը։ Ամեն։ Մեզավեց կգնադենք, վերաբադվելի եւ շնորհակալ ենք այս քեղեցիկ գործյալ խաղության պատկամին համար դերորդն է ցեզ եւ դերորդն է բոլոր ունգընտիրները մեր վերջին երգը բիդելա 50-րդ երգը որ գսե փառքը քալել անոր հետ որ զիս փրկեց իր արյունով զմայլում է հոգվույս ամեն օր փերգությունը երկնային զայնը սկալ ամեն դեղ իրմով անverջ փառք է օրհնություն անոր 50-րդ երգը կշարունակենք Başlamınki intatskı yev gerkenk. Parke kalel anor het vorzis perget sirarino, özmaylume honkuis Nain seine Skalam in der Info, anwärts parke ordnutjun anor. Wo ich parke ihren het kalen, wo ich parke ihren het kalen. Im Teilers am ich schlugen, ans im Saret soren. Wo ich parke Կազայն մոտ երբ շուկերը գերգարին, վստահուտ վյանբանոր աղոտ է, ինչ պարկ է մնալ իր կով երբ ամբերը պարադին, այո պարկ է իրեն է կալել, ինչ պարկ է իրեն է կալել, միշտ կալել, ինչ պարկ է իրեն է Im Kailer samishuve te ansim saret sore o ich parke iren het kale Park bidallah Isusi het kalel vosya yezribra çöpajna bilir me avidyan Abrir părciset, ianali parpidalla, antiktarer parkir sur, anvan. O iç parke irene kalen, o iç parke irene kalen. Im kailer samishuve, te ansim saret sore. Ասկե հիանալի փանգա գրնաս փամը ցույց տալ որ ասկե հիանալի է դերոջը հետ քալել անոր խաղությունը վայելել անոր հետ ըլլալ հիմա եւ հոն ըսկանչելի խոստումներ եւ ճշմարտություններ մեզ ամեն մեկուն համար եթե գա հոգիմը որ դագավին այս խաղությունը ճունի որ դագավին Դեր Հիսուսը չէ ջանցած որպես իր անձնական փրկիչը գաղութենք որ այս Պաշտամունքը հատկապես այս պատկամը սադարե, որ այդ անձը, այդ անձերը լույսը դեսնեն, փրկությունը ջաշագեն, լվացվին քարնուգին արյունովը եւ երկնքի ջամփորդները լան եւ ցերփազատվին այս ժամանակավոր աշխարհի վերիվայրումներեն
հոգերեն, ըսիսավներեն եւ նեղություններեն։ Սիրելի թանկագին հոգի, դեր քեզի այս իր խաղաղությունը դա, իր փրկությունով սկսած, որ այստեղեն մինչև երկինք քեզ գաբահով է։ Աղոթող ենք քեզի համար, աղոթող ենք սիրելիներ, ամեն մեկուտ համար, որ դերը ամենս իր խաղաղության մեջ պահե։ Այս պաշտամունքի ընթացքը պիտի ավարտենք հոդնգայս փարապանության երկը երկելով, որ մեր ետք վերաբադվելի են, խնդրած եմ, որ օրհնության աղոթքը ինքը դա։ Եվ ինք խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է, և ձեր պովանտակ հոգին շունչ և մարմին անարատ բահվին, մինչև մեր փրկին փառքով կալստյան ադենը։ Ու հիմա դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստուծո սերը և Սուրբ Օգուտին հաղորդությունը ձեր բոլորին հետ լան, հիմա և միշտ Հավիդյանս Հավիդենից, ամեն։ Սիրելիներ, այս ծևով մեր պաշտամունքը իր լրումին հասավ, ուրախ ենք, որ մեզի միացաք և գաղոթենք ձեզի համար, գմախտենք միշտ լավագույնը և հիմա ժամանակն է ասելու ցտեսություն դերգամի եկող գիրագի առավոտյան ժամը 11-ին գտեսնվենք, մինչ այդ աղոթող ենք ձեզի համար, առողջ եղեք, Հիսուսով մնացեք, Դեր օրհնե ձեզ արադաբես։